Ողջույն։ Այսօր չափելու ենք AR65 սալիկի վիդեոհաղորդչի հզորությունը և դրա համար օգտագործելու ենք HP 363 RF Power Meter։ Իմ սարքը պատյանով է, որի 3D մոդելը կարող եք ներբեռնել այս վիդեոյի նկարագրության մեջ տեղադրված հղումով։ Մինչ չափումներին անցնելը, նախ ծանոթանանք վիդեոհաղորդչի և RF Power Meter-ի տեխնիկական բնութագրերին։ Մասնավորապես, մեզ հետաքրքրում է VTX-ի առավելագույն հզորությունը և RF Power Meter-ի չափման միջակայքը։ Վիդեոհաղորդչի հզորությունը արտահայտված է միլիվատով, իսկ չափման միջակայքը դեցիբել միլիվատով, կամ որ նույնն է dBm-ով։ Եկեք հասկանանք միլիվատի և dBm-ի կապը։ dBm-ը հավասար է 10 անգամ միլիվատով արտահայտված հզորության 10 հիմքով լոգարիթմին։ Հետևաբար 0 dBm-ը 1 միլիվատ է, 10 dBm-ը 10 միլիվատ, իսկ մինուս 10 dBm-ը 0.1 միլիվատ և այդպես շարունակ։ Այսինքն, երբ միլիվատը 10 անգամ ավելանում կամ պակասում է, dBm-ը համապատասխանաբար 10-ով ավելանում կամ պակասում է։ Ինտերնետում կարելի է գտնել միլիվատը դեցիբել միլիվատի փոխակերպող ինչպես աղյուսակներ, այնպես էլ հաշվիչներ։ Եկեք 400 միլիվատը դարձնենք dBm։ Այսպիսով ստացանք, որ 400 միլիվատը մոտավորապես 26 dBm է, որը RF Power Meter-ի չափման միջակայքից դուրս է։ Այս դեպքում պետք է թուլացնել հզորությունը, որպեսզի սարքը չվնասվի, և դրա համար օգտագործում են աթենյուատորներ։ Աթենյուատորների վրա թուլացումը նշվում է dB-ով, այն իրենից ներկայացնում է մուտքի և ելքի հզորությունների հարաբերակցություն։ Սակայն աթենյուատորից դուրս եկող հզորությունը կարելի է հաշվել մուտքային dBm-ից հանելով աթենյուատորի dB-ն։ Հետևաբար, եթե 26 dBm հզորությունը 30 dB աթենյուատորով թուլացնենք, ապա ելքում կունենանք մինուս 4 dBm հզորություն, որը գտնվում է RF Power Meter-ի չափման միջակայքում։ Ճիշտ չափում կատարելու համար չափիչ սարքում անհրաժեշտ է գրանցել 30 dB հզորության թուլացում, սակայն ես կգրանցեմ 29.6 dB թուլացում, քանի որ իմ VNA-ի միջոցով չափումները ցույց են տվել միջինում 29.6 dB փաստացի արժեք 5350-ից 5970 MHz միջակայքում։ Հնարավոր է հետագայում կնկարեմ վիդեո, թե ինչպես չափել աթենյուատորի որոշ պարամետրեր VNA-ի միջոցով։ Հիմա աթենյուատորը միացնենք սարքին և այդ ամենը ադապտերների միջոցով միացնենք AR65-ի վիդեոհաղորդչին։ Չափումները կատարելու ենք L և R միջակայքերում, ինչպես նաև E8 ալիքում և 25, 100, 400 միլիվատ հզորության մակարդակներում։ Ալիքները և հզորության մակարդակները փոխելու ենք հեռակառավարման վահանակի միջոցով, FPV ակնոցով հաստատելու ենք ալիքների փոփոխությունը և տվյալները գրանցելու ենք աղյուսակում։ Ահա և չափման արդյունքները։ Շնորհակալություն դիտելու համար։